Ցեզեմ ներկայացնում ես հրաշալի սպիտակ նժույգը, շատ հզոր մեքենա է, բոլոր խաղերը բացում է, 4070 Ti Super Palit ֆիրմայի սպիտակ գույնի, նայեք ինչ սիրուն է, իսկ իմ կոմպի համար ոնց որ սարքած լինի, շուտով կարող է փոխեմ։ Ու ինչպես բոլոր մնացած 40 սերիայի տեսակարտերը ունեն բոլոր նորարար տեխնոլոգիաները, DLSS 3, Ray Tracing, Nvidia Reflex Studio եւ բոլոր այսօրվա ուղղությամբ ցանկացած արհեստական բանականությամբ աշխատող ծրագրերի մեջ թռնում է ուղակի իր արագությամբ։ Շուտով կտեսնեք այս վիդեոյի մեջ բոլոր թեստերը, թե խաղերի մեջ, թե ծրագրերի մեջ ինչքան արագ է աշխատում։ Հիմա անցնենք ավելի մանրամասն, ձեզ ներկայացնեմ տեսակարտը, կադրերով կտեսնեք եւ վերջում կանցնենք նաեւ թեստերին։ Իրենից ներկայացնում եմ միանգամից 3 տեխնոլոգիա 1 տեսակարտի մեջ, այսինքն DLSS 2, Frame Generation եւ Nvidia Reflex։ 2 բառով ասեմ, frame generation-ը ինչ այդանից ներկայացնում, նասրոյկաների մեջ կա, եթե 40 սերիա ունեք, ոնց որ ես։ Frame generation-ը միացնելով բացի pixel-ներից ստեղծվում են ամբողջական արհեստական նոր կադրեր, ինչի արդյունքում ունենում ենք 2-ից 3 անգամ ավելի շատ կադրեր վարկյանում։ Եվ այսինքն 60 FPS-ը սարքում է 120 FPS, լրիվ արհեստական։ Հաջորդ տեխնոլոգիան Nvidia Reflex-ը մկնիկին սեղմելու պահից մինչև էկրանին հայտնվելու պահը 2 անգամ արագացնում է։ Այսինքն սինխրոնացնում է գրաֆիկական եւ համակարգչի պրոցեսորները, ապահովելով ամենաարագ աշխատանքը։ Տեսակարտի արտադրած կադրերը պատկերվում են էկրանին մաքսիմալ արագությամբ։ Նաեւ կուզեի խոսել DLSS 3.5-ի մասին, որի մեջ ավելացվում է ray tracing ճառագայթների վերակառուցում, փոխարինելով բազմաթիվ ալգորիթմները մեկ արհեստական բանականության մոդելով։ Այսինքն շատ ավելի շատ կադրեր կունենանք, կադրերի հաճախականություն, ել չասեմ, որ ավելի բոմբ գրաֆիկա է լինելու։ Կարաք ձեր էկրանն էին հենց հիմա տեսնեք, թե մոտավորապես ինչ տարբերություն է տալու սովորական RTX-ի ու DLSS 3.5-ը արդեն լինի, որը պատրաստված է 5 անգամ ավելի շատ տվյալների վրա, քան DLSS 3-ը։ Ունենալու ենք նշանակալի որակի բարձրացում, իսկ DLSS 3.5-ը հասանելի կլինի բոլոր RTX GPU-ներում, բոլոր տեսակարտերում, այսինքն 20 սերիայից սկսած բոլորի մեջ DLSS 3.5-ը առկա է լինելու։ Իսկ խաղերի մեջ առաջին հերթին դուրս է գալու բարդ ճառագայթային գրաֆիկա ունեցող խաղերում, ինչպես եկեն Alan Wake 2-ը, Cyberpunk-ը, Portal-ը։ Մի խոսքով DLSS 3.5-ը իր մեջ ներառում է միանգամից արդեն 4 տեխնոլոգիա՝ DLSS 2-ը, Frame Generation-ը, Nvidia Reflex-ը եւ արդեն իսկ ավելանում արդեն RR, այսինքն Ray Reconstruction-ը։ DLSS 3-ի հեղափոխական հզորությունը խաղերի ստեղծողների համար մեծ առավելությունը եւ ստեղծում են նոր հնարավորություններ, քանի որ նրանք կարող են խաղերի գրաֆիկաները այլ ավելի հզորացնել, քանի որ այս տեխնոլոգիան արդեն ավելացրել են համաշխարհային Unity եւ Unreal Engine շարժիչներում, այսպես ասած, այսինքն կարող ենք սպասել անհավանական գրաֆիկաներով շատ ու շատ նոր խաղերի։ Իսկ հիմա անցնում ենք թեստերին, կտեսնենք տարբեր խաղերի մեջ քանի FPS-ա ցույց տալիս եւ տարբեր ծրագրերի մեջ ինչքան արագությամբ է իրականացնում նույն այդ արհեստական բանականության օպերացիաները։ Did I get turned around? No, this is right. This place is looping. Like a nightmare. Gotta find a way through the swamp.